Բարև ձեզ սիրելիներս, դուք հայկական ընտանիք ալիքի եթերում եք։ Այսօր մենք կպատրաստենք գավառի գաթաս կեսրոճս բաղադրատոմսով։ Ինչ է հարկավոր, հիմա կտեսնեք ընթացքում, չենք մոռանում բաժանորդագրվել անպայման, դնել լայքեր, գրել կոմենտարիաներ, որպիսի ալիքը ավելի շատ զարգանա։ Հիմա տեսնենք, թե ինչ է հարկավոր։ Սկզբից լցնում ենք ալյուրը, չափաբաժինները բոլորը կգրեմ ներքևում անպայման կարդակ։ Ալյուրը լցնում ենք ամանի մեջ, որի մեջ պետք է պատրաստենք խմորը։ Ալյուրը լցնելուց հետո սկսում ենք քերիչով անցկացնել սառած կարաքը, որպեսզի խառնենք ալյուրին և ստանանք փշուրներ։ Ճիշտ է, դժվար գործ է սառած կարաքը քերելը, բայց դե համեղ գաթա ուտելու համար պետք է մի քիչ տանջվենք։ Ահա արդեն վերջին կտորն է կարաքի քերիչով անցկացնի։ Հիմա լցնում ենք սեղանին, քանի որ տաշտի մեջ այդքան էլ հարմար չի լինի խմորը հունցել, մանավանդ այս սկզբի մասը, որ պետք է ալյուրն ու կարաքը լավ խառնենք իրար, որպեսզի ստանանք փշուրներ։ Ձեռքերի օգնությամբ տրորում ենք, որպեսզի կարաքն ու ալյուրը մերվեն իրար։ Ահա տեսեք ինչպիսի տեսք ունի մեր մանր փշուրը, սա դեռ կարաքն ու ալյուրն է, որին հետո խառնելու ենք, հիմա կտեսնեք, բացում ենք մեջտեղից փոսիկ ենք անում, որպիսի լցնենք մնացած բաղադրիչները, հիմա առանձին ամանի մեջ ջարդում ենք ձվերը, առանձնացնում ենք անպայման վրայի քսելու համար։ Հարկավոր է մածուն, բայց մեր մոտ սմետան է, ոչինչ էլի լավ է ստացվում։ Չափաբաժինները անպայման կգրեմ, որպեսզի այսպես ճիշտ լինի, ճիշտ չլինի, ճիշտ չափաբաժիններով կգրեմ ներքևում։ Հիմա սմետանը խառնում ենք ձվին, ավելացնում ենք նաև խնձորի քացաղ ձվի սմետանի վրա։
Հարում ենք, մինչև համասեր զանգված ստացվի։ Հիմա լցնում ենք փոսիկի մեջ, որը նախորոք պատրաստել ենք արդեն, և սկսում ենք հունցել խմոր։ Խմորը պետք է ստացվի շատ փափուկ, ձեռքերին չկպչող, պետք չի շատ ալյուր տալ, որպիսի մեր գաթաները ստացվեն փխրուն համեղ։ Հիմա իրար վրա բերելով հավաքում ենք, սարքենք գնդիկ, որպիսի ալյուր տանք և պատրաստենք այսպիսի փափուկ խմոր, տեսեք ինչ փափուկ ենք, ձեռքերին չկպչող խմոր է ստացվում։ Հիմա այսպես մի քանի անգամ խփում ենք սեղանի խմորը ամբողջովին, որպիսի խմորը հագենա թթվածնով մեջը և ավելի լավ բարձրանան մեր գաթայի շերտերը։ Տեսեք ինչ էլաստիկ փափուկ խմոր է։ Հիմա խմորը տեղավորում ենք մեր ամանի մեջ և վրան ծածկում ենք սրբիճով, թողնում ենք հանգստանա։ Այդ ընթացքում պատրաստելու ենք խորիզը։ Սենք մեր շունիկը ինտեղ երևում է, սպասում է համեղ գաթային։ Հիմա խորիզի համար մեզ հարկավոր է շաքարավազ, հալած յուղ, խառնում ենք, որպիսի շաքարավազը հալվի, շատ հատիկներ չմնա։ Խառնում ենք սոդա, խորիզին, ալյուրի, ոյ, շաքարավազին և յուղին։ Խառնում ենք 1 թեյ կտալ սոդա և ալյուր։ Ալյուր այնքան, ինչև որ ստացվի
իրարից փշրվող, փխրուն, զանգված։ Հիմա կտեսնեք ինչպիսի տեսք ունի։ Խորիզի եղանակ, պատրաստման եղանակը կարող եք նաև տեսնել միջին գաթայի մեջ։ Հղումը անպայման կդնեմ, նայեք։ Տեսեք ինչպիսի փխրուն զանգված է ինքը, երբ որ հավաքում ես բուրդ կպնում ա իրար, իսկ երբ որ փշրում ես ինքը փշրվում ա։ Հիմա խմորը բաժանում ենք մասերի, մենք բաժանելու ենք 4 գնդի, կարող եք բաժանել 6 փոքր գնդիկների, ինչպես ձեզ հարմար կլինի, մենք բաժանելու ենք հիմա 4 գնդի, տեսեք ինչ լավ խմոր է ստացվել, փափուկ, ինքը մեջը ծակոտիներով, հենց դա էլ օգնում է, երբ որ խփում ես սեղանին, դա է օգնում է, որպեսզի հագենա խմորը թթվացնող։ Thank you.
Ահա տեսեք սիրելիներս, ինչպիսի սիրուն տեսք ունեն մեր գաթաները, կարմիր, շատ լավ և վել են։ Այսքանը սիրելիներս, բաժանորդագրվեք ալիքին, դրեք լայքեր, գրեք կոմենտարյաներ, որպիսի ալիքը ավելի շուտ զարգանա։ Հաջողություն։